ما تعمل سنتين هما اللي هسكن عليه. اوكي هما كلافو لاكان سري بايرة. دونك دو كو كلافو لاكان سري بايرة درانك ميانكا مارتن اسلم فور درانك ان بايرن فورن كيرنسي تراج بارنا كومن س اوريناك س لوفي كغرم بنا كنابار كغرم تي كيتك اوريناك س لوفي س كوشي se réveiller, se réveiller, non, se réveiller, tu crois qu'on se voit, j'étais en train de m'ogonel, m'ogonel, pardon, et qu'est-ce que se lever, ouf, grim, vraiment, se lever, bye, aïssen, c'est un gars, vous me dites, c'est ma tite, mais qu'on est aïssen, aïssen, on est ma tite, hima, մեր երեք ձայնս լավ է լսվում, ես այսօր մի քիչ զգում եմ, որ ցածր եմ խոսում, բայց ասա ձեր համար լավ լինի, թե չէ կարող եմ ձայնս մի քիչ ինքնուրույն բարձրացնել, ոչ թե այստեղով, որտեղ այստեղ ամունավի բարձր է, մեր եթե ինձ լավ եք լսում, ես շարունակեմ, եթե չէ մի քիչ բարձր խոսեմ, օքեյ, պարֆե, տրե բիեն, ուրեմն, սե սուպեր, օքեյ, տրե բիեն. Donc du coup, où est-ce que tu vas y aller? Tu vas cancer y aller. Bon, ok, très bien, super. Donc du coup, tu vas cancer y aller. Tu vas y aller, tu vas y aller, tu vas y aller, tu vas y aller. Se lever, se coucher, se baigner, s'enlever, drinker. Հիմա խոնարելու ժամանակ, ուրեմն տեսեք ինչ ենք անում, ենք իրանց խոնարելուց, այդ սն ինչի համար ենք օգտագործում, այդ սն մեր կրավորականի վ մասնիկն է, այսինքն, որպիսի մենք ցույց տանք, որ գործողությունը կատարում ենք մենք մեր վրա, մենք մեր համար, մենք մեր վրա ենք կատարում այդ գործողությունը, դրա համար այդ սն ամեն դեմքի հետ ինքը կրկնվում է, օրինակ, ժ-ի դեպքում, դառնում է մ ժ մ լև ես ինքս ինձ հանում եմ ժ մ լավ ես ինքս ինձ լվանում եմ այսինքն լվացվում եմ դոնք դուքու դառնում է ժ մ լավ ես ինքս ինձ սելևեր պրոնոմինո լևեր պրոնոմինոյա կոչվում մ կրճանջան Les verbes pronominaux, pronominal, kravorakan. Ouremen. Kerkanvuma onak. Je ideb kum darnuma m. Tu ideb kum darnuma t. Il ideb kum darnuma s. Elle ideb kum darnuma s. Nous ideb kum nous kerkanvuma. Nous levons. Vous ideb kum vous norit kerkanvuma. Il ideb kum yev el ideb kum norit nous sanamanum. Voici mi papa kutan chi entarkum. Բայնել խոնարում ենք, օրինակ ասենք սը լվե բայը, խոնարում ենք կամ սը լավ են, օրինակ խոնարում ենք սովորական առաջին խմբի բայի նման, հիշում եք ոնց էինք խոնարում առաջին խմբի բայը, հանում ենք ը էղ վերջավորությունը, մնում է արմատը բայը, այսինքն տեսեք, բայը սը լավ է, նայեք գրեմ, մատրով անման ոնց որ շատ եք տեսնում, սը լավ է, չէ լվացվել, հիմա այս սլավեից հանում էինք ը էղը, մնում էր լավ, հիմա խոնարելու ժամանակ սենց ենք անում, ժ, մ, ժ, մ, լավ, ես ինքս ինձ լվանում եմ, հետո չույ դեպքում, չու, թը, լավ, դու ինքդ կեզ, լվանում ես, լվացվում ես էլ, այսինքն ավելի հայերեն ասաց, իլ, սը, լավ, և, էլ, սը, լավ, այլ ու էլ եմ իշտ պետք ամի ասին գրեմ, մորանում եմ, խեն, նու, լավում, մենք մեզ լվանում ենք, ամյատ, Vous, votre venin s'arrête si vous pouvez que commentaire ne désactivez rien. Partenaire, vous l'avez.
Voilà, il se lave. Elle se lave. Donc, il, elle se lave. Et s'il est là, il arrête à gratter. Il, elle se lave. Donc, du coup, ce sont des verbes pronominaux. C'est là que la volacan serait bayerène. Volonk, Ronald Woman, le ribarachin, Halbi Bayerineman, Mena Kiran Bana, Sam, Amen Demki het, Kirkan Vuma. Amen Demki het, Anke Kirkan Vuma. I think je me, tu te, il se. Yes, Inkas in the Vrem, Katarungo, Tuna, dat drama, pes. Alors, les pronoms possessifs, les pronoms personnels. Դուք մինչև դա արտագրեք, ես մի հատ բան եմ էլի փնտրում ես գրքի մեջ։ Մի վարկյան։ Որտև ինքը շատ լավ գիրք ա ու դուք ու չգիտեմ ինչի, չեմ կարողանում գտնեմ այն ինչը ուզում եմ։ Bon, pas de choc, mon gars, il est désolé. Bon, c'est pas grave, pas avec ta tête, John. Ok. Et quand Etty has canalé, tu sais? Me question, John, test, non, mais. Voilà. Donc, du coup. Բայց եթե եկեք մի հատ այնպես բանել պայմանավորվենք, որ դա բոլոր բայերի դեպքում չենք կարող ասենք։ Այսինքն դա մենակ օգտագործվում է այն բայերի դեպքում, որտեղ որ գործողությունը մենք մեր վրա ենք կատարում։ Մենք մեր վրա ենք կատարում, մենակ այդ դեպքում է կատարվում։ Հիմա հա, իհարկե անի ջան, մի փոքր բարձր կխոսեմ։ Ուրեմն այդ գրավորական ծերի, այդ նուն, նունուն, վուվուն, ժմն եւ այլն, այդ ամեն ինչը օգտագործվում է միայն գրավորական ծերի բայերի դեպքում, այսինքն միայն այն բայերի դեպքում, որոնք իրանցից առաջ ունեն այդ ս մասնիկը։ Լավ, բացի դա ուրիշ ոչ մի բայերի դեպքում մենք դա չենք կարող ասել, որովհետեւ այս մեր գրավորական սեռի բայերը ինչի համար են իրանք գրավորական, չմտնենք շատ բաների մեջ, ուղղակի որ մեր պարզ հայերենով ասեմ, գործողությունը կատարում ենք մենք մեր վրա, հարտակ ջան, լևեր փոնոմինո, գործողությունը կատարում ենք մենք մեր վրա, այսինքն ժ մ լավ, ես ինքս ինձ լվանում եմ, ժ մ լավ, ես ինքս ինձ լվանում եմ, ժ մ լև, ես վեր եմ կանում, Je me couche, ես ինքս ինձ պառկացնում եմ։ Ուշադրություն, se coucher նշանակում է պառկել, mais c'est pas dormir, բայց քնել չի նշանակում։ Այսինքն մենք կարող ենք պառկել, բայց չքնել։ Դա տարբերություն։ Նայեք գրեմ, ուրեմն se coucher։ Համել նոր բառ ենք էլի սովորում։ Se coucher նշանակում է, տեսեք, Parkel, parkel. I think I'm going to park my cell here again. Je vais aller me coucher. Le salon chat, Arta had to know. Je vais aller me coucher. Yes, him a gnumem. Mota parne jamana kazen en coctagortum. Yes, him a gnumem. Canelu, parkelu. Badje pour men gnumem canelu. Asmem dormir. Օգտագործում եմ դորմիր բայը, քնել բայը։ Je vais aller dormir, ես գնում եմ քնելու։ Je vais aller me coucher, ես գնում եմ պառկելու։ C'est possible que quand je me couche, je m'endors, հնարավոր է որ պառկեմ ու քնեմ, mais c'est pas sûr, բայց վստահ չեմ։ Այսինքն on peut se coucher, mais on n'est pas obligé de dormir. Կարելի է պառկել, բայց չքնել։ Դրանք ուզում եմ ասեմ, շատ հաճախ նույն գրեթե նույնի մասից է կանցնում, որ այդ նրբությունը պատկերացնեք, լավ, սկուշեի մեկ էլ դողմիրի մեջի տարբեր այդ նրբությունը պատկերացնեք։ Այդը պինց։ Այդի պարզեր երեխիք ջան,
ձեզ։ Բարևար Մինե ջան։ Ուրեմն, մեկ էլ մի հատ արտահայտություն էլ եկեք այսօր սովորենք։ Եվս մեկ արտահայտություն, հետո մեկ էլ ուզում եմ հրամայական եղանակը բացատրեմ բայերի, որ հետո կարողանանք անցնենք արդեն, հետո կանցնենք երկրորդ խմբին և հետո կանցնենք մյուս ժամանակաձևերի, ու փաթորը երևի կանցնենք երկրորդ և երրորդ խմբի բայերին, իսկ միանգամից կփորձեմ բացատրեմ, ինձ թվում է շատ կլինի, բայց ուրբաթորը միանգամից երկրորդ երրորդ խմբերի բայերի բացատրությունները կտամ, ոնց են խոնարհվում, որ հետո կարողանանք անցնենք արդեն մյուս ժամանակաձևերին, որովհետև բնականաբար ասեմ ձեզ սենց դամատետ, ինչ եմ մտածում, դամատետ գլխումս էլի, ես ինչ եմ մտածում, իհարկե իրավունք ունեք ինձ ասելու, այո կամ ոչ կամ չգիտեմ, ազատ քննարկման եմ դնում, նայք, մտածում եմ, որ կարելի է ձեզ տամ հիմնական ձևերը բայերի քննարկը, ժամանակաձևերի խոնարհման, այսինքն ունենք ապառնի, ունենք անցյալ ժամանակ, ու անցյալը մի քիչ ավելի շատ աջուղավորվում, ունենք ենպախվե, ունենք պասե կոմպոզե, ֆյուտյուրի մեջ էլ ունենք ֆյուտյուր անտերիեր, վոլա, դոնք այդ ժամանակաձևերը, դրանք այդ հիմնականները, եթե ասենք իմանում եք պրեզանը, հետո մյուս ժամանակաձևերը մի քիչ ավելի բնականաբար հեշտա չէ կազմվում, ես ձեզ ասեցի, որ հիմքը պրեզաննա, ասենք պասե կոմպոզեն սովորենք, ֆյուտյուր սամպլոն սովորենք, այն բախվեն պարտադիր չենք կարող, այն բախվեն չսովորենք, որտեղ դա մեր խոսակցականի պատմողականն է, մնացած ասենք այդ մյուս ժամանակաձևեր, որոնք ավելի մի քիչ հաճախ օգտագործվում են ավելի գրավոր խոսքի մեջ, դա մի գուցե ավելի կամ ուշ դրանց մասին կխոսենք, կամ արանքում երևի, եթե ինչ-որ ասենք հարկ լինի, բացատրեմ ձեզ, որտեղ ինձ թվում է, հələ որ առաջնային է երևի, որ ճիշտ հասկանալն է ժամանակաձևերը, ինչ եք կարծում, ասեք տեսնեմ, ինչ եք կարծում, հələ մի վարկյան Դավիթին ասեմ ջուր բերի էլի, Դավիթ, կարաս մի բաժակ ջուր բերես, խնդրում եմ, մերսի, կներեք, կներեք, պատկերացրեցիք, ինչ ասեցի ես ձեզ, Սիլվան ասում է, օքեյ, պրիմեր Սիլվան, մոր լավավ ու շատ գժինման լրը մենակը չեմ խոսում, ինձ լսում եք, մեկ-մեկ արձագանքում եք, արտագրեցիք բայեր երեխիք ջան վեղ պխոնոմինոները, հասկացակ էդ վեղ պխոնոմինոները, շատ լավա, ապրեք, մի հատ հիմա էլ խնդրում եմ բուտիկներ դրեք, հասկացել եք, պարզ էր չէ, ասենք չեմ կարծում, որ ինչ-որ դժվար բան կար էր վեղ պխոնոմինոների մեջ, ուղակի իմանալ էր պետք, որ հասկանայք, ասենք որ դեպքում եք դրանք կրկնելու, էլի, եթե հասկացել եք մի հատ բուտիկները դրեք, պախվե, որ հիմա անցնեմ հրամայական ժամանակը ձեզ բացատրելու, այսքո ես ստեղ ինչ-որ հատուկ բացատրության ձև ունեմ, թե չէ, ինչ ես կտարվում այսօր, ապրես լուսինե ջան, մերսի բոքու, եսկը ժետ ամդոնսը լիվրլա, լա վերբ, լա վորմը, հրամայականոց հենք ասում ամպերատիվ եմ պավիտշշ, ամպերատիվ, ամպերատիվ, ամպերատիվ սի լուտոն պորդոնի դիզորդը, ուի սե սա, Je me demande si j'ai rien dans mon livre là sur l'impératif. Bon là, tchouneng, tchouneng. Je vais le faire avec. Inch? Inch a cassé, Mincha, David. Impératif, ah, cassé, Mincha. Arte, non, c'est le Mincha. Bon. Oulemon. Hélamayaka, j'en m'en acnera. Hélamayaka, j'en m'en acnera. Alingan, inch, gulkrolut, ketak, parapelu, hamar. Ձեզ հետ, ձեր իմ հետ զուգայր, ես ճիշտ նասած, Կատրինջան, մի քիչ հին մարդ եմ, ես մնում եմ ես Մոժեի գրքի վրա,
Մե եթե ուզում եք, ես էստեղի տարբերակները կգտնեմ մի հատ, բարևեռոն ջան, էստեղի ասենք կնայեմ գրքերը, որոնք են ավելի հեշտ ու մաչելի, որտեղ որ ճիշտն ասեմ, էստեղ ես միշտ աշխատել եմ ուղղակի իմ բանի վրա, ոնց ասեմ, գրքերից չեմ օգտվել, ֆրանշման չեմ օգտվել, բարևեռոն ջան, ու ջուկու մի քիչ բանա գրքի վերնագիրը, հա, գիրքը կոչվում է, բայց եսի պետք է Հայաստանից բերել տակ հաստատ, Կատրին ջան, եսի կոչվում է հեղինակը Մոժենա, Cours de langue et de civilisation française, Մոժեյա հեղինակի անունը, որ հայկական գրախանութներում ասեք Մոժե ենք ուզում ֆրանսերենի, Հայաստանի գրախանութներում, ֆրանշման շքրոպա, որ ըստեղ կկարողանաս գտնես, որտեղ այս գրքով Հայաստանում սովորում էինք, մենք որ թեկումով դպրոց երեխեք էին կինում տասում արդեն ամպլուս սուպլեմանտեղ մեզ դասատուն տալիս էր, մեկ էլ արդեն ինստիտուտում էինք սրանով սովորում էլի, վոլա, դոնք ուրեմն հիմա հրամայական եղանակները, Վերոն ջան, գրավորական ծերի բայերից հետ մնացիր, հետո կնայ ձայնագրությունը, որ լսես, Արմին ջան, դու էլ, ուրեմն, տեսեք, Hramayakan, Jamanak, français. David, est-ce que tu peux faire un peu moins forte le son là, s'il te plaît? C'est bon. Et t'étais pas du tout obligé de venir être là. Ouleman, Hramayakan, Jamanak, ouais, son internet, comme ça, mais bref, son jan. C'est le temps impératif, exactement. Hramayakan, Yeranakna. Ouleman, Hramayakan, Yeranak, français, non, kazmu vuma bavakanin, hesht. Այսինքն, մենք հրաման ենք տալիս, հա, հրաման ենք տալիս հրամայական եղանակի համար, հեշտա, բա ինչա, ուրեմն, տեսեք, այդ հրամայական ժամանակը կարող կազմելու համար ֆրանսերենում, մենք վերցնում ենք, ուրեմն, երկրորդ դեմքն ենք վերցնում, հոգնակի թիվ առաջի դեմք և հոգնակի թիվ երկրորդ դեմք, դոնք, օրինակ, ասենք, ես վերցնում եմ պաղլե բայը, ոնց էինք խոնարում, «Je parle, tu parles, il parle», չէ, «Nous parlons, vous parlez, il parle»։ Հիմա եթե ես պետք է հրամայական օգտագործեմ, այսինքն հրամայականը ավելի հեշտ, որ ասեմ, ուրիշ դեմք չունի, ունի ընդհանրապես այդ երեք դեմքը, այդ երեք դեմքն ունի ընդհանրապես, ունի դոնք եզակի թիվ երկրորդ դեմք, հոգնակի թիվ առաջի դեմք և հոգնակի թիվ երկրորդ դեմք, ու վերջ, ուրիշ դեմք չունի ինքը, դոնք ասում ենք հրամայականի համար պաղլ, խոսիր, դավիտ, չպես աղջեր լաշամ, սիլ տպլ է, ժսե, եսկը չպես աղջեր լաշամ, որովհետև սոգի ձենը ինձ խանգարում է, շու դեզոր է, մեր տենց պուչուր ձեներ ժեմպա, դոնք ունենք եզակի թիվ երկրորդ դեմք, պաղլ, խոսիր, առանց ոչ մի բանի չենք ասում չու պաղլ, ուղակի հանում ենք այդ բանը, դերանունը, թողում ենք մենակ բային մենակ, պաղլ, հետո գնում ենք պաղլում, էլի դերանունը հանում ենք նում, մնում ամենակ ինքը բայը, պաղլում և պաղլե, խոսեք, հիմա ուրեմն, կանի որ այսօր նաև սովորել ենք գրավորական սեռի բայերը, ձեզ մի հատ բան ասեմ, կանի որ մենք հրամայական եղանակում, տեսեք, հիմա երբ որ գրավորական սեռի բայն ենք խոնարում հրամայականով, տեսեք մենք ունենք չու, տը, լև, չէ, դու վեր ես կենում, դոնք հրամայականում ես առաջի թյուն դուրս ա գալիս, ես երկրորդ տն գալիս ա բայի հակառակ կողմը ու լինում ա լև թուա, վերկաց, պատկերացրեցիք, ոնց ա լինում, դա գրավորականի դեպքում, իսկ եթե բայը գրավորական սեռի չի և երկու դերանունները չեն իրար կողք կողքի, ուրեմն բայը մնում ա ինքը մենակ բացականչական նշանով պարտադիր, ընդհանրապես, մեմը եթե մենք հրամայական ժխտական ենք անում, միևնույն ա լինում ա նպաղլ պա, մի խոսիր, նպաղլ է պա, մի խոսեք, դուքու ասենք այդ դերանունը ինքը դուրս ա գալիս, եթե մի քիչ էլ ավելի կոպիտ բացատրեմ, դուրս ա գալիս, որ հրամայական ֆրանսերենում հրամայական մենք հա
անում ենք դերանունը, թողում ենք բային մենակ։ Ու բայը դրանով իսկ արդեն դառնում է հրամայական բայ, հրամայական ժամանակ, հրամայական է դառնում ինքը։ Okay? Գրեմ դա։ Թե կարծում եք, որ հեշտեր այդեղ բա գրելու բան չկա։ Մի հատ ինձ ասեք, տեսնեմ գրեմ, թե չգրեմ, որտեղ ֆրանշման չգիտեմ դրա, ասենք ամեն դեպքում պաղլը պետք է գրեմ, ինձ թվում է պաղլը գիտեք գրելը։ David, non mais aujourd'hui, je sais pas pourquoi, mais t'as vraiment décidé à m'énerver. Non, mais que tu n'as rien à dire. Ok, Véron n'a pas mal à dire. Ok, Véron, j'en ai vraiment que grem. Catherine n'a pas mal, non? Armin n'a pas mal grec. Ok, Armin n'a pas grem. Ok, Ulaman, il m'a grem, t'es sec. Attends, il va se calmer. Bon, allez, maman, John. Bon, allez, elle est John. Oulemon, greeting. Pardon. Donc, oulemon, rosuming, parle by machine. Imagrum, mihad by voreming, kuning, première personne. Bonjour, Hélène. Non. Donc, oulemon, parle by parle, virgule, parlons. Եվ parle. Սա եղավ մեր parle բայը հրամայականով։ Մեկ էլ մի հատ շատ կարևոր բան, որ մոռացա ձեզ ասեմ։ Ուրեմն, երբ որ մենք խոնարհում ենք բայը հրամայականով, այդ ժամանակ երկրորդ դեմքի չու parli s-ը հանում ենք։ Լավ։ Այսինքն Նայեք, մի հատ եմ ասում։ Խոնարհում ենք բայը հրամայականով։ Հրամայականի դեպքում մենք միշտ սովորական խոնարհելու ժամանակ երկրորդ դեմքում, օրինակ ասենք չու մարշ ունենք ös վերջում, ճիշտ է։ Ասենք կամ չու պարլ ունենք ös վերջում։ Բայց երբ որ մենք բայը անում ենք հրամայականով, հենա էպինգլի արեցի, որ մնա չշարժվի։ Երբ որ մենք բայը պետք է գրենք հրամայական ժամանակով, երկրորդ դեմքում s-ը դուրս է գալիս, այսինքն par tu parle ös-ը վերջում, այդ s-ը դուրս է գալիս, մնում է parle, parlons, խոսենք, այս դեպքում արդեն մենակ դերանունն է դուրս գալիս, իր մնացածը մնում է, եւ vous parlez, այդ vous-ն դուրս է գալի, մնում է parlez, այսինքն մենակ եզակի թիվ երկրորդ դեմքում s-ը դուրս է գալիս։ Լավ։ Էսի առաջին խմբի հրամայականն է սովորական բայերի, ոչ գրավորական։ Հիմա գրում եմ ձեզ գրավորական բայերը։ Ապրես։ Հիմա գրավորական բայերը, օրինակ։ Նայեք։ Լավ։ Թուա։ Լվացվիր։ Լավի։ Vous levatvek. Et
այսօրի մեկին չա կատարվում, չգիտեմ, ուղղված լարի տեղը չի լավանում, լավև ուվ, լաժորն է, սետե դոլա, ուրեմ են, գրեցի, նայք, երեխեք ճան, լավ թուա, լավունու, և լավև ուվ, Voilà, épingle arrêté. Himalaya, épingle arrêté. Vous carogonac banane. Carogonac carta grec. Lave-toi, levatvij. Lavons-nous, levatvenk. Yev lavez-vous, levatvek. Tu peux fermer la porte, s'il te plaît. Oui, mais tu peux fermer la porte, tu peux ouvrir. Voilà. Est-ce un grétique? Barem nanas. Tu peux dire qu'elle fait du bruit là? Voilà. Et quand elle parle, je revois Janet. Quand elle a ce canal hier, il y a une boutique qui est là. Il y a des gens qui sont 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 Այդի չգիտեմ, որովհետև ճիշտ ասած ես ուզում եմ մի քանի բառերել սովորեինք նոր։ Բոմ, այդ մեր հրամայական ժամանակը, հիմա, բառերից, որ ուզում ենք խոնար, բառերից, որ ուզում եմ, որ մենք այսօր իրար հետ սովորենք, հետաքրքիր բառերից, որոնք որ դուրս եմ գրել, մեր, ձեր համար, մեր համար, իմ համար, չգիտեմ, բոլորիս համար, դրանք են, օքյաու, օքյա, Ու, այսինքն, նայք, գրվումա, ո, կյա, ու, տեսեք, դա բավականին հաճախ լսած կլինեք, վալ այպ ինգլիան եմ, որ էրևա, որ ինքը չշարժվի, որտև մնացած կոմանտեղների հետ կարող ասենց բարցրանա իչնի, նոնգջուքու իրան գամեցի, որ կարողանա կարտագրեք, ո, կյա, ու, Օկյանում ոնց է թարգմանվում, ինձ թվում է պետք է, որ բավականին հաճախ լսած լինեք այդ արտահայտությունը ֆրանսերենում, օկյանում ոնց որ ասես, օկյանում, այն դեպքում երբ, բառացիորեն այդպես կթարգմանեի, այն դեպքում երբ, բայց ջուկու էստեղ, այսինքն տեսեք, Օրինակ եմ ասում, je prends le parapluie, au cas où il pleuvra, այն դեպքում երբ, ամեն դեպքում չէ, եթե հանկարծ, ավելի շուտ եթե հանկարծ, ամեն դեպքումը մի քիչ au cas où չէ, ամեն դեպքում չէ, Ջասմին ջան, ավելի շատ եթե հանկարծ, որովհետև ինքը շատ փոխարինվում է մյուս արտահայտությունով, հաճախ համատեղ օգտագործում ենք այդ արտահայտությունը, որ ասում ենք «si jamais», եթե հանկարծ, այսի արդեն լրիվ տեսեք, նայք հիմա, «si jamais», տեսեք ես ես էլ հիմա մի հատ գամ եմ, ես կոմանտեղը, խնդրեք, «si jamais», եթե հանկարծ, տեսեք, օկյանում կամ «si jamais», իրանք արտահայտում են նույն իմաստը, նույն բանն է նշանակում, ու տեսեք, մենք ժամ են սովորել ենք երբեք իմաստով, չէ, որ ասենք, եթե երբեք, հա, Սոն ջան, բայց եթե երբեք չենք չի թարգմանվում այդպես, եթե երբեք, ավելի շատ, եթե հանկարծ է թարգմանվում էլ, ես «si jamais» արտահայտությունը, ավելի, ալա, Je vais sortir si jamais il pleut, il y a des hankars en drevga, vous voyez. Au cas où il pleut, si jamais il pleut, et yergu snel, alors on a 5 hama hunch arta haïtutsun neren. Love? I think an yergu snel, nuin imasten uzum arta haïten. Duk zduhi karners. Bra, davaksh. Մնացել է շունս գարներսաղ հերթով գալիս են, ծեղովի վենց տեն մենք ես պակվում եմ իրանք ծեղով որոշում եմ, որ պետք է գան, սկզում էր եխեքը հիմա շուն։ Հաջորդ արտահայտությունը, հաջորդ բարը, որ ուզում էի սովորենք, դա կյաղեմը, այդ էլ շատ, պետք է որ շատ լսած լինի, կյաղեմը, նում է կյաղեմը,
Dis-moi, ça est pinglé en rentrer carrément. C'est carrément beau. Absolument. Comme. Absolument, ne me quitte pas grec. Carrément, ne hima grec, mi hat da arta high tech. Arta grec, vor karoganam heto. Inche iskapes son hartsakanov. Carrément. Che, et iskapes hartsachi. Իսկապես հարցը չի Սոնջան, ասեն կարեմա ոնց որ սենց ամբողջովին, լյովին, սենց այդ իմաստն ունի ավելի շատ, էլի ավելի շատ ամբողջովին, լյովին, կատարելապեսոտ, սենց իլի միաչատ հաճախ կարակ լսեք միլի, կարեմա դեպիլ սմեք, սենց լրիվ կատարյալ դեպիլա, կատարյալ, հա, կատարյալ, այսենց կարելի ասել, կատարյալ, բայց ոչ կատարյալ այն լավ իմաստով, որ կատարյալ, այլ կատարյալ ամբողջովին այդ էնց էլի, այդ իմաստով, այսինքն իլի կարեմոն քու, լրիվ բանա, զունգ-զունգա, իլի կարեմոն բո, շատ գեղեցիկա, դա էլ ասենք, կարեմոն ավելի պատկերացրեք ինչ եմ ասում, մի ժամա ինքնաբացատրություն եմ անում, ու կարեմանի հոմանիշը, փոխաբերական չէ, բայց հիմա հումանիշ բառ կասեմ, Սոնջան, որը կյաղեմա ամբողջական։ Եթե բառացի թարգմանես, հա, մամ ջան, կյաղեմանը կարելի ամբողջական լինի, բայց այստեղ ոչ թե, այստեղ չէ, բնականաբար մենք հիմա լյովին, ամբողջովին, հա, այտենց, կատարյա, լյովին, ամբողջովին, այտենց։ Ու հաջորդ, ոչ թե իրա հաջորդ, այլ հոմանիշ բառը կյաղեմանի լինումա աբսոլյումոն։ Նորից էլի աբսոլյումոն էլի նորից ամբողջովին, ամբողջապես, այտենց, այդ դիմաստունի։ Absolument. Mais c'est absolument vrai ce que vous dites. Car Laurent Castel, c'est que mais c'est absolument vrai ce que vous dites. Da Katarian chiste inche vorasumek. Absolutno verne. Ha, russeren vorasam. Da batsartsak chiste inche vorasumek. Kam karogem asem, asenk mais c'est carrément vrai ce que vous dites. Da ambochovin katarelapes chiste inche vorasumek. Այդպես ասենք իրանք մեկի փոխարեն մեկը կարող ենք օգտագործել ու դրանք են այնպիսի բառեր են, ոնց որ ասենք օկյաուն, որ բացարձակ, լուվարա, լիովին, ամբողջովին, այո, դրանք այնպիսի բառեր են, որ կարող եք ամենօրյա խոսքի մեջ օգտագործել, հա, որ անընդհատ կարող եք ասենք օգտագործել ցանկացած համապատասխան իրավիճակում, բնականաբար։ Ուրեմն, նայեք, մի հատ հիմա բայ եմ գրում, բայ, ինքը բայա, բայց ինքը նաև հանդիպումա շատ որպես բար, որ ասենք իմաստալից բարա, ինք ասենք, որ ոչ թե որպես բայ։ Շնորհակալ եմ, Լուսինե ջան, շատ շնորհակալ եմ, մենք էլ հայերում ունենք բառեր, որ մի քանի իմաստ ունի, լրիվ հասկանալի է, բառի իմաստը շատ լավ բացատրում ենք, շնորհակալ եմ, Լուսինե ջան, շատ, հիմա տեսեք, երեխեք, ուրեմն, գրում եմ մի հատ բայ, օրինակ, կոմտե բայը, տեսեք, կոմտե, ովքեր չգիտեն, դա նշանակում է հաշվել, ժկունտ, ան, դը, 3, 4, 5, compte, հաշվել, 6, 7, 8, 9, 10, դա հաշվելնա, լավ, իմիջալոց մենք թվերներ չենք սովորել, մե բոն, compte նշանակումա հաշվել, բայց, երբ որ մենք ունենք արտահայտություն, je compte sur vous, այս դեպքում արդեն ոչ թե հաշվել, այլ հույս դնել իմաստովը, այսինքն մենք ունենք այս կոնտե բայը, որը հաշվել է նշանակում ինքը իրա ընդհանուր իմաստով, բայց մեր արտահայտության մեջ, ըստ արտահայտության, ինքը կարող է իրա իմաստը փոխի, հիմա կոնտե նշանակում է հույս դնել,
Օրինակ, vous comptez beaucoup pour moi. Դուք ինձ համար շատ կարևոր եք։ Այսինքն, արժեք ունենալ այդ իմաստով, vous comptez beaucoup, շատ արժևոր եք։ Պատկերացրեցիք, այսինքն, ես այդ արտահայտությունը ամեն դեպքում գրեմ, vous comptez beaucoup. Beaucoup pour moi. Տեսեք, նայեք, vous comptez beaucoup pour moi. Դուք ինձ համար շատ կարևոր եք. Հիմա տեսեք, կարանք ասենք մենք բնականաբար պատկերացնում ենք, չէ, հիմա մենք եթե ուզենանք ինչ-որ մեկին ասենք, ասենք ինչ-որ մեկին ասենք դու իմ համար շատ կարևոր ես, արդեն կոնտե բայ է, մենք առաջի խմբի բայրի խոնարհումը գիտենք, ու կարող ենք ասել, tu comptes beaucoup pour moi, դու ինձ համար շատ կարևոր ես. Ոնց ասեմ, ասեք մտածում եմ, թե բառացի հայերեն ոնց թարգմանեմ, դու հաշվվում ես շատ իմ համար, այսինքն դու պատկերացրեցիք, այդ որ կոպիտ հայերենով եմ թարգմանում, լինում է, դու հաշվվում ես շատ իմ համար, այսինքն թանկ ես իմ համար, էլի դու հաշվվում ես թանկ իմ համար, դու հաշվվում ես շատ, լավներ, մոգունեցի, մեկ էլ կոնտեն մի հատ էլ իմաստ ունի, արդեն ավելի շատ հույս դնել իմաստով, տեսեք, նայք, երբ որ ասում եմ, vous comptez pour moi, դուք ինձ համար կարևոր եք, vous comptez beaucoup pour moi, դուք ինձ համար շատ կարևոր եք, ոչ թե արժեքավոր, ազատուհի ջան, այլ թանկ, թանկ, vous comptez pour moi, այսինքն դու թանկ ես իմ համար, այդ իմաստով, ոչ թե արժեքավոր, ֆինանսական արժեքավորության մասին չի խոսքը այստեղ, այլ ավելի հոգևոր կարևորության մասին է խոսքը, ավելի կարևորության մասին է խոսքը, ոչ թե ֆինանսական, ասենք, ինչ-որ մի արժեքավորության, էլի, տեսեք, մեկ էլ ունենք մի հատ սենց արտահայտություն, կոնտեյով, որ je compte sur toi, ես je compte sur toi, սպասեք էդ էլ գրեմ, sur toi, տեսեք, je compte sur toi գրեցի, սպասեք ես մեկնել բանանեմ, մեղ եմ արտահայտությունս, վալա, պեպինգ լի արեցի, տեսեք, je compte sur toi նշանակում է, ոնց որ ես հույսս դրել եմ քո վրա, այսինքն, je compte sur toi, je compte sur vous, նայք, ասում եմ, nous avons organisé un concert, մենք կազմակերպել ենք համերգ, je compte sur vous, չէ սոնաջան, ոչ թե, նոնո, ոչ թե վստահել, այլ հույս դնել, հույս դնել, հույս դնել ու վստահելը մի քիչ ուրիշ բաներ են, այսինքն վստահել ժտովե կոնֆիանս, ես կեզ վստահում եմ, դա ուրիշա, ես հույսս դրել եմ քո վրա, որ ժկոն ծյուղթո, այսինքն ես ինչ-որ մի բան չեմ անում, հույսս դնում եմ քո վրա, որ դու պետք անես դա, պատկերացրեցիք, էդ իմաստով աշկոն ծյուղթո, իսկ ծյուքոնդ պուղմուա, այսինքն մի հատ նաղդիրի փոփոխությունից մեր նախադասության իմաստը փոխվում է, տեսեք, եթե ասում եմ je compte sur toi նշանակում է, որ ես հույսս դրել եմ քեզ վրա, հույս դնել է նշանակում արդեն, բայց եթե ասում եմ ասենք tu comptes pour moi, դու արդեն դառնում է, որ դու արժեքավոր ես իմ համար, բայց ոչ թե արժեքավոր ֆինանսական, այլ դու թանկ ես իմ համար, դու թանկ ես իմ համար, այդ տենց, ավելի հոգևոր, չէ Սոնջան, էլի դավերյալ չէ, դավերյալ չէ, ոնց ռուսերենը տենց մի բարկա է, ոնց որ հենվել, հենվել, հայերեն ավելի ասեմ, ես հենվում եմ քո վրա, ժկոնցյուղթուայի դեպքում, ես հենվում եմ քո վրա,
ավելի շուտ պատկերացրեցիր ոչ թե ես ասենք voilà հույսս դնում հա voilà քո վրա եմ հույսս դնում այո Et je compte sur toi, Idep, comme Kovra et Moïse de nous. Est-ce que mieux que tu comptes pour moi, avec les chats, mon sort, d'où t'inquiètes, car il vaut le simhamar. Grelem, Henvel. Ah, par Zavai, Kaneres. Ok, pardon, Henvel. Grumeng, bait, kartumeng, ne, compte, ayo. Ha, ma kartchadnia, grumeng, com, C-O-M-P-T-E-R, bait, kartumeng, achel, naël, cheng, kartum, naï. Я надеюсь на тебя. Voilà. Айо, Жасмин Джан. Я надеюсь на тебя. Най, Макарчан Джан. Урепен тес. Вот те не енк артасаном. Айл не, айл арте не артасанеле схала. Я те тесек не лесети картасану тяне смеч. Урема схала артасанети. Конте. Авели ша ценс рнгай не енк артасаном. Авели же конт. Je compte sur toi, compte. Voch neya, voch meya, voch el patana tens artasan, artasan vung. Je compte sur toi, je compte sur toi. Karogatsa, chisht artasanem voch haskanak. Ha, Anijan, yete asumes yana tibana ideus, franseren darnuma, je compte sur toi. Aitens. Պատկերացրեցիք Մկրտչյան ջան, ոնց եմ ոնց principi ասեմ, եթե նայել ասեք շատ սխալ չի, բայց շատ սխալ չի, բայց voilà, ավելի լավ է, եթե կարողանաք ռնգայինով արտասանել, էլի, բախվե։ Այդ էլ է տենց։ Հիմա մեզ մնացել է մի 3 րոպե ժամանակ, եկեք դեմքի մասերի մասին էլ, բոլա, դեմքի մասերը հետո կասեմ, տեսեք։ Ուրեմն գրում ենք բարերը գրան դեմքի բարերը չէ գրան մեկ էլ փչի որոնք ունեն ունենք գրան մեկ էլ փչի արտահայտությունները չէ որոնք ունեն երկու իմաստ տեսեք je suis grande grande indite vuma je suis grande տեսեք հիմա es je suis grande արտահայտությունը մենք ոնց ենք սովորել որ նշանակում է ես մեծ եմ ճիշտ է je suis grande ես մեծ եմ բայց մեր grande ունի նաև մեկ ուրիշ իմաստ որ նշանակում է բոյով Այսինքն grand bar-ը ունի երկու իմաստ, որ նշանակում է մեկ մեծ, մեկ էլ նշանակում է բոյով։ Պատկերացրեցիք։ Voilà, ես բոյով եմ, exactement. Je suis grande. Ես բոյով եմ, կամ il est grand. Ու տեսեք, այստեղ արդեն être grand արտահայտությունն է օգտագործվում։ Մեծ լինել արտահայտությունը կամ բարձ բոյով լինել արտահայտությունն է սա արդեն միշտ ինքը օգտագործվում է այդքը օժանդակ բայով այդ գրանը ինքը միշտ գրեթե միշտ լինում է ակոմպանիա լինում այդքը օժանդակ բայով իրան միշտ ուղեկցում է այդքը օժանդակ բայը այդ արտահայտությունը մեկ էլ բնականաբար այդքը փչի je suis petite Je suis petite, petite. Yes, pokrikem. Kam, artan effectivement darav grani hakaraka. Che, yes, kolotem. Yes, pokrikem. Je suis petite. Ասենք երևի լսել եք, չէ, որ մեկն ասում է, «Est-ce que tu peux m'aider s'il te plaît? Je suis petite là, j'arrive pas à récupérer.» Կոկնես, խնդրում եմ, ես փոքր եմ, չեմ կարողանում վերցնել, օրինակ, par exemple. Voilà. Այդ էլ է տենց, հուսով եմ նորություններ էր, ու հետաքրքիր էր ձեզ իմանալ. Մեկ էլ, հիմա մեկ էլ հիմա շքո այսօր եկեք այսքանն անենք երեխեք ջան դեմքի մասերը մեկ էլ եկեք սենց անենք եկող դասին կսովորենք դեմքի մասերը մեկ էլ ավելի կխորանանք հարցական նախադասության